Ամերիկացի հայտնի երգիչ Դանիել Դեքկերն ասում է. Ես ուղղակի տպավորված եմ այս տաղանդավոր խմբով, որ մենք այսօր լսեցինք ու դիտեցինք։ Հայաստանը օրնված է շատ տաղանդներով, եւ այս խումբն ունի հրաշալի ապագա։ Ցանկանում եմ նրանց տեսնել աշխարհի տարբեր վայրերում եւ շատ մեծ բեմերում։ Ես իսկապես հաճույք ստացա եւ նույնիսկ կցանկանայի մի օր աշխատել նրանց հետ։ Հրաշալի էր։ Հորովել, համերգ ներկայացում։ Մայիսի 17-ին, ժամը 19-ին, Վանաձորի Շառլ Ազնավուրի անվան մշակույթի պալատում։